Գյումրիում էին Հայաստանի ԵՄ-ին անդամակցելու հանրաքվեի ստորագրահավաքի նախաձեռնող խմբի անդամները։ Վերջիններս իրազեկման քայլերթով ներկայացրեցին իրենց օրակարգը։ Լավ մնացեք։ Շնորհակալություն։ Երազին հաջողություն։ Արամ Սարգսյանի խոսքով Գյումրիում ունեցած պատկերը գոհացնող է, բայց նկատելի է հասարակության 50%-ը պասիվ է։ Կամ ավելի շուտ վախեցած, որևէ փոփոխություն չի ուզում, որտեղ ցանկացած փոփոխության մեջ է վտանգ տեսնում, ինքը ոչինչ չի առաջարկում ու ցանկացած առաջարկ մերժում է։ Մնացած 50%-ը ակտիվ է, 50%-ից 30%-ը հստակ մերն է։ Այդ 30%-ը հստակ Եվրոմիություն է ուզում, այն մնացած 20%-ը բաժանվում է նախկինների եւ նորերի մեջ։ Նախկիններից եւ նորերից անդին ինչ է մեզ տալու Եվրոպան հարցին Սարգսյանը թվարկում է ակնկալվող ձեռքբերումները։ Եվրոպայի Հայաստան գալը Հայաստանին կբերի առաջին հերթին անվտանգություն, երկրորդ հերթին զարգացող տնտեսություն, երրորդ հերթին իրական առողջապահություն։ Մտահոգությունները քաղաքացիների կողմից դրամաբանական են, բայց դրանք հաղթահարել հնարավոր է։ Մատնանշելով Վրաստանի փորձը, նշում է Արամ Սարգսյանը. Իսկ մտածել եք, որ գազը կփակեն, իսկ մտածել եք, որ գինին ու կոնյակը չեն թողի, այդ նույն գինին չթողեցին թե Մոլդովայի համար, թե Վրաստանի համար։ Մոլդովայի եւ Վրաստանի ժողովուրդը կարողացան դիմակայել դրան։ Այսօր իրենց գինին էլ ավելի շատ վաճառվում է Ռուսաստանում եւ ավելի թանկ կան հայկական կոնյակը, նաեւ վաճառվում է Եվրոպայում։ Այդ ոնց իրենք դիմացան, մենք չենք դիմանա։ Կարևորը անվտանգությունն է, որովհետեւ իրենք դրան դիմացան, բայց իրենք սկսեցին ՆԱՏՕ-ի հետ զորավարժություններ անել։ Մեր ժամանակակից սպառազինությունը պետք է բանակը վերափոխել է պետք։ Ռուսաստանի հետ այդ աննարին է։ Ինչպես ֆիքսեց մեր տեսախցիկը ճեպազրույցի ու իրազեկման գործընթացի հետ զուգահեռ, Գյումրու քաղաքապետարանում շարունակվում է ստորագրահավաքը։ Մարդկանց մի մասը հստակ սպասելիքներով է միանում այս գործընթացին, մյուսներն են լսել են օրինակ հարևանից ու եկել ստորագրելու դեպի Եվրոպա տանող խաղապարի տակ։ Մեր հարևանները ես ստորագրել եմ, ես եկա։ Ճիշտ է, Եվրոպայի միանալ շատ ճիշտ է։ Շատ լավ սպասելիքներ ունեմ։ Շատ լավ, ճիշտ ճանապարհի վրա եք։ Դուք ստորագրել եք։ Այո։ Կողմ եմ Եվրոմիության անդամակցությանը։ Ես Հայաստանի ապագան Ռուսաստանի հետ չեմ տեսնում։ Միայնակել ոչինչ չենք կարող անել։ Այս պահին ստորագրահավաքի արդյունքները գոհացնող են։ Հաշված օրերի ընթացքում անհրաժեշտ 50,000 ստորագրության կեսից ավելին հավաքվել է, նշում են նախաձեռնող խմբի անդամները։ 15 օրվա դրությամբ հավաքվել էր 27,600 ստորագրություն, 3 վադրությամբ արդեն 31,000 ստորագրություն։ Հիմնականում ակտիվ են Երևանը, Շիրակի մարզը, Գեղարքունիքը, Արմավիրի մարզը, եթե չեմ սխալվում, եւ Արարատի մարզը։ Իսկ ինչ է լինելու, եթե ստորագրությամբ հավարար քանակը հավաքելուց հետո պարզվի, որ օրվա իշխանության օրակարգում դեպի Եվրոպա ճանապարհը չկա։ Սարգսյանը նախ փորձում է պարզաբանում գտնել։ Իշխանության որթե, օրինակ իշխանության։ Իսկ Արման Փապաջանյանը հիշեցնում, թե ժողովրդավար երկրներում ով է օրակարգ թելադրողը։ Մեր երկրում ես կարծում եմ, որ օրակարգ թելադրողը ժողովուրդն է, չեն կարող 50,000 մարդու ստորագրությունը անկարևոր համարել եւ սա չհամարել օրակարգային։ Եթե ազգային ժողովը ընդունում է մեր առաջարկած օրինակ նագիծը, մենք հանրաքվեի գնալու կարիք չունենք։ Իշխանությունը բավականին բարդ վիճակի մեջ ինքն իրեն կդնի, եթե անդիմադիր կոչեցյալ այդ ազգային ժողովում նստած քրեա օլիգարխիկ այդ խմբավորումների հետ միասին քվյարկի դեմ այս օրինագծին։ 2024 թվականի սեպտեմբերից մեկնարկած ստորագրահավաքը ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կավարտվի նոյեմբերի 14-ին։ 50,000 ստորագրություն ունենալուց հետո Խուրշուդյանը հույս է հայտնում, որ իշխանությունները հիմնավորված որոշում կկայացնեն։ Ամեղության կանխավարկածից ելնեմ, որ իշխանությունները կողմ կքվեարկեն այս նախագծին։